Ուկրաինայից արտաված եւ Աննա Մկրտչյանները խորվիշտ են ապրում սիրելի քրոջ Լենա Ասատրյանի անժամանակ մահվան կապակցությամբ եւ ցավակցում ընտանիքին։ Կորցնում ես միանգամից, կորցնում ես առանց նախապատրաստվելու։ Կորցնում ես այն դեպքում, երբ ամենաքիչն էիր սպասում։ Կորցնում ես այն ժամանակ, երբ ընդհանրապես պահը չէր դրա։ Կորցնելուց հետո հասկանում ես, որ տեղը դատարկ մնաց, խոր անդունդ, անարձագանք լռություն։ Կորցնելուց հետո քեզ ես կորցնում։